Եթե Շեքսպիրի Համլետը գրվեր այսօր Հայաստանում, ապա հայտնի մենախոսությունը կհնչեր հետևյալ կերպ. Գնալ թե չգնալ, այս է խնդիրը. Ինչ անել, որպեսզի մեր հայրենակիցները մնան Հայաստանում, իսկ գնացածներն էլ վերադառնան. Հենց այս մասին կխոսենք այսօր Կենդանի Մատյանում. Այսօր մեր հաղորդման հյուրերն են Թադևոս Ավետիսյան, աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության, աշխատանքի եւ զբաղվածության վարչության պետ, Հեղինե Մանասյան, հետազոտական ռեսուրսների Կովկասյան կենտրոնների հայաստանյան կենտրոնի տնօրեն, Համբարձում Աբրահամյան, միգրացիոն պետական ծառայության միգրացիոն քաղաքականության բաժնի պետ, Վարդան Մարաշլյան, վերադարձ Հայաստան հիմնադրամի տնօրեն, եւ Արմեն Գալստյան, Մարդկային զարգացման միջազգային կենտրոնի տնօրեն։ Բարի երեկո, հարգարժան հյուրեր։ Բարի երեկո։ Վերջին տարիներին անընդհատ խոսվում է միգրացիայի մասին, արտագաղթի մասին, եւ քանի դեռ մենք ունեինք 3 հատ, երկու համապետական եւ քաղաքապետական ընտրությունները, այդ հարցը նաեւ քաղաքականապես էլ շարկվում, բայց շարկելը շարկել, խնդիրը կա, գոյություն ունի եւ լուրջ խնդիր է։ Պարզապես մինչ այսօր ավելի շատ խոսել են, հա, պարզապես ֆիքսելով, որ կա։ Մենք ուզում ենք զրուցենք ավելի շատ պրոբլեմների, ինչու է միգրացիան եւ ինչու չէ նաեւ լուծումների այդ խնդրի լուծման մասին, եւ ես կուզենայի լսել ձեր բոլորի կարծիքը այդ հարցի շուրջ, որոնք են պրոբլեմները, իսկ լուծումների մասին խոսենք արդեն հաղորդման ընթացքում, խնդրեմ պարոն Ավետիսյան, որոնք են հիմնական պրոբլեմները միգրացիայի։ Շնորհակալություն։ Միգրացիայի խնդիրները կամ այն գործոնները, որոնք հանգեցնում են բնակության տեղաշարժի, մասնավորապես կարծում եմ խոսքը գնում է արտագնա միգրացիայի, դրանք ունեն եւ տեսական մեկնաբանություններ եւ ունեն գործնական կոնկրետ մեկնաբանություններ առանձին երկրների օրինակներով, որովհետեւ աշխարհում բնականաբար չկա որևէ երկիր, որը զերծ լինի բնակության տեղաշարժից, թե ներքին, թե արտաքին, եւ այստեղ երկրները տարբերվում են իրենց, ուրեմն, բնույթով, այսինքն աշխատուժ տվող երկրներ կամ մի դոնոր երկրներ, այսպես կոչված, եւ աշխատուժ ընդունող երկրներ։ Ես առավելապես կուզենայի խոսեի աշխատանքային միգրացիայի մասին, որովհետեւ նախ աշխատանքային միգրացիան հիմնականում միգրացիայի հիմնական մասն է կազմում, մինչեւ 75%-ը թերևս, ինչպես վկայում են նաեւ համաշխարհային վիճակագրությունը, արտագնա աշխատանքի մեկնողները կամ արտագնա աշխատանքի ենթարկվողները, դրանք հենց աշխատանքային միգրանտներն են։ Որոնք են խնդիրները Հայաստանում, կարծում եմ հիմնականում մեր կողմից կատարված հետազոտությունների եւ վերլուծությունների վկայակոչելով, որովհետեւ այսպես ասենք, հա, դրանք մասնագիտական վերլուծությունների արդյունքում պետք է վերհանվեն եւ գնահատվեն, հիմնականում դրանք աշխատատեղերի բացակայությունն է կամ աշխատանքի պայմանների ոչ բավարար մակարդակը, աշխատավարձեր եւ այլն, եւ նաեւ խնդիրներ որոշակի կապված նաեւ սոցիալական բնագավառի հետ, այսինքն ընտանիքի սոցիալական խնդիրներ, եւ հիմնականում, ինչպես, այսինքն դա պարզ է նաեւ հենց առաջին հայացքից, հիմնականում այդ խնդիրները վերաբերում են աշխատուժի կամ մարդու աշխատանք ունենալու կամ չունենալու կամ համապատասխան վարձատրությամբ աշխատանք ունենալու կամ չունենալու հետ։ Եվ հայ մարդը, կարծում եմ, նաև մեր հետազոտությունների արդյունքներով առավելապես մեկնում է արտասահման կամ օտար երկիր, որ գտնի իր համար առավել հարմար աշխատանք եւ փորձի իր սոցիալ ընտանեկան խնդիրները դրանով կարգավորի։ Սա է հիմնական խնդիրը։ Շնորհակալություն, Տիկին Մանասյան, ձեր կարծիքով։ Ես նախ չէի դրամատիզացնի միգրացիան, որտեվ ազատ երկրի պայմաններում եւ մարդու իրավունքների հռչակագրի տակ ստորագրած լինելով Հայաստանի ցանկացած քաղաքացի այդ իրավունքը ունի,
իր կարողությունները գործադրել եւ իր երկրում եւ ուրիշ որևէ երկրում եւ վերադառնալ։ Եվ մեր խնդիրը միգրացիոն հոսքերը չեն, հատկապես արտահոսքերը։ Խնդիրը այդ միգրացիոն արտահոսքի հետևանքով բնակչություն կորցնելն է, որը նաև ուղեղներ են, աշխատող ձեռքեր են եւ պաշտպաններ են երկրի, որը Հայաստանի պարագայում այսօրվա շատ կարևոր է։ Ուրեմն մեզ անհանգստացնողը դա մարդկային կապիտալի կորուստն է, հատկապես եթե ինտելեկտուալ կապիտալի կորուստ է, եւ ես համաձայն եմ ձեր հետ, որ երբեմն միգրացիան դառնում է քաղաքական շահարկումների առարկա, բայց մարդը, որ Հայաստանում է եւ իր պահանջներն է ներկայացնում նաեւ իշխանությունների նկատմամբ, սա նաեւ դեմոկրատացման ռեսուրս է, հետագա դեմոկրատացման, որը որ մենք կորցնում ենք, եթե մարդը չի վերադառնում երկիր։ Հետևաբար մեր խոսակցությունը պետք է լինի միգրացիան կզարմանակ, բայց ես պիտի ասեմ խրախուսելու մեջ, խրախուսել այն կերպ, որ մարդը ազատ գնա, բայց իմիգրացիան, ոչ թե էմիգրացիան, էմիգրացիան խրախուսելու այն հաշվով, որ մարդը սոցիալական պաշտպանված գնա։ Մեր կենտրոնը տարբեր հետազոտություններ է արել, այդ թվում նաև միգրացիային վերաբերող, եւ հարցումները միանշանակ ցույց են տալիս, որ այն պայմանները, որոնցում աշխատում եւ ապրում են, առանց աշխատանքային պայմանագրի, առանց պատշաճ կենցաղային պայմաններ ունենալու, դրանք այդքան էլ մարդկային չեն, բայց մարդիկ հարկադրված են, որտեղ իրենց կարողությունները եւ մտավոր եւ ֆիզիկական մարդիկ գործադրում են իրենց ընտանիքները պահելու համար։ Այդ եկամուտը ի վերջո տրանսֆերտների ձևով, որ մտնում է Հայաստան, դառել է Հայաստանի տնտեսական զարգացման մոդելներից մեկը, որովհետև մեր համախառն առաջարկը եւ համախառն պահանջարկը մեծ ճեղքվածք ունեն, եւ այդ պահանջարկի բավարարման զգալի մասը մինչեւ 15%-ը գալիս է դրսից։ Ես կարծում եմ, որ դա տրագեդիա է, եթե մեր էկոնոմիկան տրանսֆերտների վրա է հիմնված, որովհետև մի օր ներեգություն, հա, որովհետև 10 տարի ուղարկում են, 15 տարի ուղարկում են, 16-րդ տարին որոշում են ինչի ուղարկեն։ Միանգամից տանեն ընտանիքը, կտրվում է տրանսֆերներից երկիրը, կտրվում է մարդկային ռեսուրսից երկիրը։ Լրիվ համաձայն եմ ձեզ հետ, որովհետև մարդը ինչքան հաճախ է գործարկում իր իմիգրացիոն, թեկուզ աշխատանքային իմիգրացիոն վարժությունը, այնքան հավանականությունը, որ նա ի վերջո կնստի, կմնա այն երկրում, որտեղ որ ինքը շարունակաբար միգրացվում է, որտեղ սոցիալական ցանց է գոյացնում, որտեղ արդեն գիտի մշակույթը, հարմարվում է եւ ի վերջո ընտանիքն է տանում, այս այ ողբերգությունը եւ այն երեխաները, որոնք որ պիտի ծնվեին Հայաստանի եւ Հայաստանի ապագայի համար, ծնվում են այս կաման երկրի, հատկապես Ռուսաստանի համար։ Ուրեմն մեր խնդիրը այն է, որ մենք կարողանանք միջկառավարական համաձայնագրերով կամ քաղաքականության միջոցով, որի մասին կարծում եմ, որ շատ շուտով կխոսվի, նպաստենք այն բանին, որ մարդիկ գնան արժանապատիվ, գնան աշխատանքային պայմանագիր ունենալով, գնան որոշակի ժամանակով, եւ ի վերջո երբ որ հետ գան, նրանք իմանան, որ այստեղ իրանց սպասում են, եւ կան ծրագրեր, որոնք նրանց հնարավորություն կտան աշխատանք գտնելու եւ նորից Հայաստանում կայանալու, վերակայանալու։ Շատ-շատերը, ովքեր որ գնացել են, հետազոտությունները ցույց են տալիս, որ իրենց գիտելիքներից, իրանց ստացած կրթությունից շատ ավելի ցածր մակարդակի աշխատանքներ են ստանձնում, բայց դա հարկադրված քաղաքականություն է, սա գոյատևելու քաղաքականություն է, որը համաձայն եմ, եթե երկարատև է, սա շատ լուրջ խնդիր է, եւ այս խնդրին պետք է շատ լուրջ եւ արագ արձագանք պետական կառույցների կողմից։ Միջայլոց դուք ասացիք Ռուսաստան են ավելի շատ գնում, բայց ես կարող ա սխալ է, իմ սուբյեկտիվ հետ, այսպես ասած, հետազոտությունն է, ես կարծում եմ գոնե Ռուսաստանից չեն կտրում պորտալարը, որովհետև թե տարածության առումով, գնալ գալու հեշտության առումով, որտեղ չկա այդ վիզաների խնդիրը եւ այլն եւ այլն, շատ ավելի հեշտ է, ու նրանք միշտ պահում են մտքներում վերադարձը։ Եվրոպա, Միացյալ Նահանգներ եւ այլ երկրներ գնացողները, չգիտեմ, Ավստրալիա եւ այլն, գրեթե 100%-ով կտրում են պորտալարը եւ բացառում են վերադարձը։ Փոփոխություն կա, էական փոփոխություն կա։ 2011 թվականի հոկտեմբերին Հայաստանը Եվրամիության հետ հուշագիր է ստորագրել, որը շրջանառու միգրացիան դարձնում է ողջունելի, որտեղ այդ երկրները եւս ծերացման խնդիր ունեն եւ պետք ունեն աշխատուժի, եւ ինչքան այսպես ասած կայացած եւ հմտություն ունեցող աշխատուժ, իսկ հայերը այդպեսին են դիտարկվում ամբողջ աշխարհում, նրանք միշտ շատ արագ ինտեգրվում են այնտեղ, որտեղ որ ապրում են, եւ իրոք շատ աշխատասեր են, դա բոլորն են ընդունում, եւ բայց այդ շրջանառու միգրացիան ենթադրում է, որ դու քո կարողությունները, քո դիպլոմը, կրթությունդ եւ այլն այնտեղ կիրառելով կարող ես դրանք հավելել, աշխատանքային փորձ հավելել,
նաև դասընթացների մասնակցել ու հետո հետ գալ արդեն քո երկրի համար եւ ես այն պարագանա երբ եւ միգրանտն է շահում ժամ կարճաժամկետ երբ ինքը մեկնել է եւ այդ երկիրը որ ուղարկում է որտեվ հետո նա հետ է գալու եւ այդ հմտությունները ներդնի այդ երկիր եւ այն երկիրը որը որ պահանջարկում է այս աշխատուժը կարճաժամկետ կզրուցենք դեր կվերադառնանք պարոն Աբրամյան ձեր կարծիքով Ուրեմն, քանի որ հարց է տար 6 պատճառների մասին, գործոնների առաջին հերթին անդրադառնամ այդ հարցին, բոլորս գիտենք, որ այսօրվա գլոբալիզացիայի պայմաններում ամբողջ աշխարհում միգրացիոն հոսքերը շատացել են, ակտիվացել են եւ երկաթե վարակույրի անկումից հետո, երբ եվրոպական երկրները դարձան հասանելի եւ ժամանակի ընթացքում կուտակված մեր պատկերացումները անգամ նաեւ չափազանցված միգրացիոն մեծ ուղղություն մեծ հոսք ուղղվեց նաև եվրոպական երկրներ զուտ այդ դյուրին պայմանների ստեղծման արդյունքում Այնուամենայնիվ միգրացիոն խնդիրները հիմնականում այսօր պայմանավորված են աշխատանքի գործոններով, կամ դա ցածր աշխատավարձի առկայությունն է, կամ աշխատատեղերի, այսինքն սակավ աշխատատեղերի բացակայությունը, ինչպես նաև հոգեբանական պատճառները շատ մեծ դեր ունի այսօր հոգեբանական, որովհետև եթե շատ է քննարկում միգրացիայի թեման, որ բոլորը գնում են, կամ բնակչությունը դա միգրացիան դիտում է որպես բարիք, որից ինքը ուշացել է եւ պետք է անպայման օգտվի, կամ ստեղծում է խուճապի մի մթնոլորտ, որտեղ յուրաքանչյուրը փորձում է դիմել միգրացիայի հաշվի առնելով, որ ընդհանրապես խմբային հոգեբանությունը բոլորին հետևելու, եթե բոլորը գնում են, ապա դա ճիշտ է։ Կան նաև գործոններ, որոնք դուրս են նաև մեր կառավարության, մեր պետության գործիքակազմից, այդպիսի մի գործոն կարող են նշել, որ օտարերկրյա պետություններում ապաստանի, ինչպես ընդունված է ասել հանձնվելու այդ համակարգը, այսինքն եթե օտարերկրյա պետության շատ երկրներում կան ձգող, այսինքն արտամղող գործոններից բացի կան նաև ձգող պայմաններ, եթե գործընթաց այդ երկրներում, այսինքն փախստականի ճանաչման եւ այլն ավելի կարճ տևի, նպաստների սոցիալական համակարգը ավելի սահմանափակ լինի, միգուցե դա նաև էականորեն կարող է ազդել հանրապետությունից մասնավորապես եվրոպական երկրներ ուղղվող միգրացիան, որը թեպետ դուրս է մեր գործիքակազմից։ Շնորհակալություն, թեև դուք ասացիք գլոբալիզացիայի մասին, որ գլոբալիզացիայի պայմաններում, բայց երբ միլիարդ ու կեսանոց Չինաստանից կամ միլիարդանոց Հնդկաստանից են դուրս գալիս, հա, թեկուս ասենք միլիոններով, դա չի երևում դեմոգրաֆիական վիճակի վրա, չի ազդում այդ պետությունների, երբ 3 միլիոնանից Հայաստանից թեկուս ասենք 50 կամ 1000, 100 000 մարդ է դուրս գալիս, ես կարծում եմ դա արդեն ցավոտ է։ Խնդրեմ, շնորհակալություն, պարոն Մարաշլյան։ Նախ շնորհակալություն հրավերի համար, ուզում եմ ասել, որ ինձ թվում է, որ արտագաղթը մեզ համար շատ լուրջ աղետ է եւ շատ լուրջ խնդիր է ազգային անվտանգության պատճառներով, եւ մենք պետք է հասկանանք, որ բավականին բարդ տարածաշրջանում ենք գտնվում, եւ քանակը եւ որակը շատ կարեւոր են։ Ես խոսենք պատճառների մասին, ապա ես կբաժանեմ երկու մասին, կան օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներ։ Սուբյեկտիվ պատճառներից մեկ այն է, որ մեր ազգը սովոր է արտագաղթելու եւ բավականին մոբիլ ազգ է, այսինքն դարեր շարունակ այս ինստինկտը գոյատևելու, եւ նաեւ մենք բավականին ամբիցիոզ ենք եւ փորձում ենք անպայման հաջողության հասնել մեր կյանքում, եւ այդ հաջողությունը պետք է մաքսիմալ լինի, այդ պատճառով շատերը փորձում են գնալ դուրս եւ համարում են, որ դուրսում անպայման ավելի լավ է, քան Հայաստանում։ Այլ հարց է, որ հետո այնտեղից չեն վախենում են ասել, թե ինչ դժողքի մեջով են անցնում։ Մի մասը այո, մի մասը ոչ, իհարկե։ Փոքր մասը ոչ, համաձայն եմ։ Շատ չնչին հատվածը, ովքեր ունեն կրթություն, ովքեր տիրապետում են լեզվին եւ արագ են ինտեգրվում, բայց դա ընդամենը ես կարող եմ ասել 10-ից 20%-ն է, մնացած 80-ից 90%-ը դժողքի մեջով են անցնում։ Ես դա տեսել եմ պարզապես, պարոն Մարաշլյան։ Օբյեկտիվ պատճառները հետեւյալն են։ Իհարկե մենք ունենք 42,000 քառակուսի կիլոմետր տարածք, որը փոքր տարածք չէ, բայց մարդիկ հոգեբանորեն դերևս մտածում են, որ մեր Հայաստանը փոքր է, հնարավորությունները փոքր են եւ այլն։
Բնականաբար մենք ունենք բավականին լուրջ երկրներ Հայաստանի շուրջ, ինչպես նաև Ռուսաստանը եւ եվրոպական երկրները, որոնք եւ իրենք կարող են շատ ավելի լուրջ հնարավորություններ առաջարկել աշխատանքի ուղղությամբ։ Սուբյեկտիվը նաեւ մի հանգամանք եմ ուզում ավելացնել, որ մարդիկ մտածում են, որ իրենք իրենց երեխաների համար ապագա են ստեղծում գնալով արտասահման։ Օբյեկտիվը հետևանն է, այսինքն շուկան իհարկե Ռուսաստանը կամ եվրոպական երկրները ավելի մեծ է։ Երկրորդ օբյեկտիվ խնդիր այն է, որ մենք ունենք արդեն սփյուրք եւ համայնքներ, ունենք ազգացական կապեր եւ շատ դեպքերում, այսինքն մի ընտանիքը տեղափոխվելով հետո արդեն իրեն հետևից տանում է այլ ընտանիքներ։ Եվ օբյեկտիվ պատճառներից մեկ այն է, որ այդքան էլ նպաստող միջավայր չի ձևորվում այստեղ Հայաստանում, որպեսի այս ներգաղթը ապահովի եւ որպեսի մարդիկ ավելի ակտիվ լինեն տնտեսական կյանքում։ Շնորհակալություն, պարոն Գասյան։ Ես նույնպես պետք է շնորհակալություն հայտնեմ հերթական անգամ հրավերելու եւս այդ արքիր զրույցը վարելու համար։ Իրոք, միգրացիան կարծես բավական քննարկվող եւ խնդրահարույց թեմա է դարձնում մեր հասարակության համար։ Եվ ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել մեր բոլոր հյուրերի եւ մեր բոլոր մասնակիցների ասացներին։ Այնտեղ մի շատ հետարքիր ձևով այդ ամբողջ ասացների մեջ կարմիր թելով անցնում էր մի այսպիսի մի միտք։ Եվ ես ուզում եմ դա բարձրաձայնեմ։ Իմ կարծիքով մեր հասարակության ու մեր պետության առջև այսօր կանգնած է մի շատ մեծ պրոբլեմ, այդ պրոբլեմը կոչվում է մրցակցայնություն, ապահովել մրցակցություն եւ հասարակության մեջ, հենց հասարակության մեջ ներսում եւ ապահովել հենց պետության համար, որովհետեւ այսօր միգրացիան ինչ է ցույց տալիս, այսօրվա տնտեսական այդպես անվանենք, հա, հիմնական իրավաբանդակությունը եւ բնույթը այդպեսին, այսօրվա համաշխարհային գլոբալիզացիան, գլոբալ ուրեմն միգրացիան, որ տեղ ունենում, տեղ հենց ինքը մրցակցային process է։ Եվ այս միգրացիա եւ այս ուրեմն մրցակցային process-ը մեր հասարակության եւ մեր պետության մեջ ներդնելու համար եւ ունի դեր եւ աշխատանք կատարելու մեր պետական մարմինները, ինչպես նշեցին մեր պետական մարմինների ներկայացները եւ մեր հասարակությունը ինքը։ Ես չեմ խոսում անհատի մրցակցության մասին։ Այո, հայը, երբ որ դուրս է գալիս Հայաստանից, ինքը բավական մրցակցային է լինում մի շարք պատճառներով, հա։ Չխոսեմ դրա մասին։ Ես խոսում եմ մեր հասարակության մրցակցության մասին։ Եվ այստեղ ես օրինակ կարող էի բաժանել մի քանի ասպեկտների այդ մրցակցությունը։ Օրինակ, ես էլ այդպես համաձայն չեմ, որ պետք է մարդկանց ուղակի կամ արգելել կամ չթողնել, որ գնան, որտեղ դա անվտանգության խնդիր է։ Փառք Աստծո, մեր քաղաքացիները արդեն ձեռք են բերել եւ կարողացել են ինչ-որ էտապներ անցնելով ստանալ այդ իրավունքը, պաշտպանել այդ իրավունքը իրենց ազատ տեղաշարժի, հա, բայց միևնույն ժամանակ այդ տեղաշարժը պիտի լինի ինֆորմացված, տեղեկացված, եւ հենց այստեղ մենք շատ գործ ունենք, որ մեր հասարակությանը տանք այն լիարժեք ու իրական ինֆորմացիա, որ ինքը դառնա մրցակցային արդեն դրսում գտնվելով, հա, հենց այդ ինֆորմացիան բաժանելով։ Մեր բիզնեսը պիտի լինի մրցակցային։ Ճիշտ է, մի փայտիկի շարժումով մենք այստեղ աշխատատեղեր չենք ստեղծելու հազարավոր ու հարյուրհազարավոր, որսի մեր մարդկանց պահենք մեր մոտ, բայց միգրացիան ինքը նաև ուրեմն զուգորդվում է այլ փոքր ինչ-որ ծառայությունների մատուցմամբ, հա, որը մեր գնահատմամբ հնարավոր է, որ ստեղծել այնպիսի դաշտ, որտեղ մեր այդ փոքր ու միջին բիզնեսը կարողանա այնպիսի ծառայություններ մատուցի, որ արդեն այնտեղ գտնվող քաղաքացու համար ավելի մրցակցային ու ավելի հարմարավետ լինի, օգտվի տեղի բիզնեսի ուրեմն ծառայությունից։ Եվ նման խնդիրներ կան մեր պետական ապարատում, մեր սոցիալական համակարգի, որ ուրեմն ամբողջը տարվում է նրան, եւ մեր խոսակցության մեջ էլ կարծես հենց այդ գիծներ գնում, որ մեր հասարակությունը ու մեր պետությունը պետք է փորձի դառնա ավելի մրցակցային։ Շնորհակալություն, կվերադառնանք կարճատև դադարից հետո։ Սոցիալական կարիքների մեջ թիվ 1 խնդիրը ընտանիքի բաժանման պրոբլեմն է։ Այն է արտագնա աշխատանքի կամ արտագնա միգրացիայի ռիսկը։ Գիտեք ոնց է, փորձից ելնելով կարող եմ ասել, ես ինքս վերադարձել եմ 2010 թվականին, Ռուսաստանում ապրել եմ ավելի քան 25 տարի։ Ես ուրեմն շատ մտահոգվեցի, երբ որ դուք ասեցիք տանենք, գցենք այնտեղ, գցենք եվրոպական այդ երկիրը, անցնի դժողքի միջով, որ հասկանա, որ դա վատ է։ Հայաստանցիները իրենք նույնպես պետք է հասկանան, որ իրենց համար շատ կարևոր է, որպեսզի հայերը վերադառնան Հայաստան։ Դուք խոսեցիք հիմնական պատճառները, նշեցիք այս բոլորը դել, հա, աշխատատեղեր, սոցիալական վիճակ, բայց ես մի բան եմ նկատել, որ թեև օրինակ աշխատատեղերի հետ կապված տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում Կարեն Վարդանյանը, հա, ինֆորմացիոն ձեռնարկությունների միության նախագահան, ես վերջերս մի քանի ամիս առաջ ելույթ ունեցա, ու ասաց, որ իրենք տարեկան միայն այդ ոլորտում ունեն 2000 աշխատողի կարիք։
չեմ ասում դա շատ մեծ թիվ է, բայց մի ոլորտի համար դա բավականին լուրջ թիվ է։ Ա եւ Բ, ինչը ես նկատել եմ նաեւ, տեսեք, կան մարդիկ, որոնք գնում են, որոնք չունեն սոցիալական խնդիր, չունեն աշխատանքի խնդիր, բայց ունեն հոգեբանական այլ խնդիր։ Դա մոդան է, չգիտեմ, հարազատի ընտեղ լինելն է եւ ամենակարևորը, ինչը որ ես ինչում ես համոզվեցի, որովհետեւ ես վերջերս եմ վերադարձել Միացյալ Նահանգներից, հա, Միացյալ Նահանգների նման հզոր երկրում, պատկերացնում եք, ինչքան, ասենք, միլիարդատեր կան, Տրամփներ, հա, Ռոքֆելլերներ, Մերդոկներ եւ այլն եւ այլն, որոնց դեմ մեր օլիգարխները մաներ գործարարել չեն։ Բայց այնտեղ եթե մեկը համարցակվի, ինչքան էլ որ գումար ունի, ինչքան էլ որ իշխանություն ունի, օրենք խախտի, ամենափոքր երթևեկության կանոն, էլ չեմ ասում ավելի բարձր, ավելի ծանր հանցագործություններ, նրան չեն ասի, որ սա օլիգարխա, դեպուտատ է սա, կա դատարան, դատ եւ կա օրենքի դեմ հավասարություն։ Մեզ մոտ այդ խնդիրը կարևոր չէ միգրացիայի տեսակետից։ Խնդրեմ։ Ես ավելի շատ կուզենայի անդրադառնալ մասնագիտական խնդիրներին եւ այն լուծումներին, որը որ այսօր առաջադրվում է, եւ կարծում եմ, օգտվելով առիթից, հանրությանը նաեւ կհետաքրքրի այդ ասպեկտը։ Բնականաբար ձեր հետ լիարժեք համաձայն եմ, սրանք պետության կայացման աքսիոմաներն են, այն պարզ պայմաններն են, որոնք այո, պետք է տեղի ունենան, եւ կարծում եմ, որևէ մեկը հակառակը չի կարող ասել։ Այսինքն, որ օրենքը պետքա գերակայի, դա միանշանակ է, որ հասարակական կարգը շատ կարևոր է, որ ընդհանրապես սոցիալական պայմանները եւ ընդհանուր առմամբ կարգ ու կանոնի խնդիրը դրանք առաջնային են, դրանք միանշանակ, բայց ես կուզենայի անդրադառնալ մի փոքր ավելի մասնագիտական խնդիրներին։ Տեսեք, օգտվելով առիթից, ես ասեմ, որ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը ձեռնամուխ է եղել այլևս արդեն 1.5 տարի է ընդհանուր բարեփոխումներին, քաղաքականության փոփոխություններին, որի առանցքում նաեւ, այո, արտագնա աշխատանքային միգրացիայի ընդհանրապես աշխատանքային հարաբերությունների զբաղվածության կանոնակարգման խնդիրներն են։ Այս համատեքստում շատ են կարևորում, թե պետությունը ինչ պետք է անի, որպիսի ինչ կարգավորում պետք է անի, որպիսի նախ առաջինը օգնի մարդուն աշխատանք գտնել, իրացվել, ինտեգրվել սեփական երկրում։ Երկրորդը, եթե այլևս այդ ռիսկը այնքան ակնառու է, որ այլևս այս ընտանիքը կամ անձը կայացրել է որոշում, ինչ-ինչ գործոններով պայմանավորված, որ պետք է մեկնի երկրից եւ աշխատանք գտնի արտասահմանում, կարճաժամկետ կամ մշտական, ինչ ունի անելիք այս դեպքում երկիրը, այսինքն տեղեկատվության տրամադրում, խորհրդատվության տրամադրում, անհրաժեշտության դեպքում, երբ որ նրա աշխատանքային իրավունքները կխախտվեն, այդ իրավունքների պաշտպանության խնդիրներ, եւ վերջապես նաև հետագայում աջակցել կապը, ինչպես դուք եք ասում, պորտալարը չկտրել եւ կապ պաշտպանել եւ հետագայում խթանել, որպիսի նա վերադառնա եւ արդեն իր նոր ձեռք բերված կապիտալը, ռեսուրսը, մտավոր ֆիզիկա իր կարողությունները բերի իր հետ, վերադարձնի եւ դրնի սեփական երկրում։ Այս սրանք լոգ բարեր չեն եւ կոնկրետ այսօր ինչ է արվում։ Այո, կոնկրետ այսօր իրականացվում են քայլեր եւ իրազեկեմ, ասեմ, կոնկրետ քայլեր, կոնկրետ ծրագրեր։ Հիմա Հանրապետությունում ներդրվում են ինտեգրված սոցիալական ծառայություններ, որը գալիս է փոխարինելու այլևս պետության կողմից սոցիալական ծառայությունների տրամադրման այդ տարբերակված մոտեցումները մեկ միասնության մեջ։ Սա ոչ միայն մեխանիկական ինտեգրում է, այլ նաև ինտեգրում է որակական, որովհետև սոցիալական խնդիրները, որոնք մղում են մարդուն նաև արտագաղթի, որ ինքը վերցնի իր ընտանի, դրանք մեկ խնդիր չեն, մեկ հարթակի խնդիր չեն, դրանք բազմազան են, ինչպես դուք նշեցիք, հա, սկսած արթարությունից, վերջացրած հացի խնդիրը, վերջացրած աշխատանքի խնդիրը, ուսման խնդիրը, առողջության խնդիրը եւ այլն, եւ այս խնդիրները, քանի որ իրենք փունջ են, այսինքն շատ են, բազմազան, բազմագործոն, մոտեցումը այս խնդիրների լուծմանը եւս պետք է լինի, ուրեմն ոչ թե մեկ գործոնով, մեկ մոտեցմամբ, այլ ընդհանրական եւ ինտեգրված ձեւով։ Եվ առաջին նոր մոտեցումը, դա դեպի անձը, դեպի ընտանիքը
այս մոտեցումն է եւ այս համատեքստում ներդրվում է սոցիալական դեպքվարողների ինստիտուտը այսինքն պետք է պետությունը գնա եւ բնակավայր առ բնակավայր հասկանա իրեն դիմողներին այցելի Պարոնավեցյան գնահատի պետք է գնալը մի բան է գնալը մեկ ուրիշ բան Ներդրվում է, այո, հիմա այլևս ներդրվում է եւ փոթարկում։ Պետք է գնալը գիտենք, 20 տարիա գիտենք, որ պետք է գնա։ Երբ պետք է գնա վերջապես։ Հիմա ասեմ, հիմա արդեն մշակված են այդ մեթոդաբանությունը եւ փորձարկվում է կոնկրետ այսօր, ասենք օրինակ, Մասիսում, Արարատում եւ տարբեր տարածաշրջանում, միջև տարվա վերջ կոնկրետ պետք է 19 կենտրոն լինի։ Այսօր գործում են 6 նման կենտրոններ։ Որտեղ տարվավեր Հայաստանի Հանրապետություն, օրինակ Մասիսում, օրինակ առաջինը Մասիսում, Արարատում, Վեդիում, Մարալիկում, շուտով Երևանում 2 կենտրոն արդեն կգործարկվեն եւ միջև տարվա վերջ մենք ունենալու ենք հստակ 19 վերանորոգված նոր կենտրոններ, որտեղ ասում եմ մոտեցումը հետեւյալն է՝ դեպի անձը եւ գնահատելով ընտանիքի խնդիրները, ես ուզում եի դրան անդրադառնալ։ Թիվ 1 ռիսկ շարքի ռիսկերից է հենց միգրացիոն ռիսկը։ Այսինքն սոցիալական խնդիրներ գնահատելիս, երբ որ գնում ես եւ սկսում ես process աշխատանքը մարդու հետ, ոնց որ ցանկացած ձեր կողմից վկայակոչված որևէ զարգացած երկրում, սկսում է կարիքների գնահատումից։ Ամեն ինչ սկսվում է սոցիալական կարիք։ Սոցիալական կարիքների մեջ թիվ 1 խնդիրը ընտանիքի բաժանման խնդիրն է։ Այն է արտագնա աշխատանքի կամ արտագնա միգրացիայի ռիսկը, որը պետք է գնահատել եւ պետք է փորձել համարժեք մոտեցումներ, կոնկրետ ծրագրային առաջարկներ, կոնկրետ մարդուն հասկանալ եւ սկսել խորհրդատվությունից վերջացնել կոնկրետ նրան աջակցելու։ Պարոն Մաշլյան, ձեր հիմնադրամը կոչվում է Վերադարձ Հայաստան։ Վերադարձ, հավատացեք, ես վերջի մի 7-8 տարին շատ եմ շփվել ու բարդույթներից ելնելով թե հարևան ու բարեկամին ամաչելով, որ պետք է գան այստեղ ու ասեն, իրանք չկայացան, այնտեղ չստացվեց, չեն վերադառնում։ Ինչ անենք, որ համոզենք, որ նախ գնալու առումով շատ-շատերին թվում է, թե այնտեղ մեղր են բաժանում, առանց հասկանալու, թե ինչի միջով են անցնելու, որովհետև այնպես չի, որ այնտեղ այսպես ենց ձեռները բացած սպասում են հայերին, որ եկեք, հեսա դուք այստեղ պետք է ամեն ինչ ունենաք ու մենք ձեզ ամեն ինչ տալու ենք։ Եվ հետո խնդիրը նրանում է, որ ընդունում ենք կալի շատ խնդիրներ կա այստեղ, հա, կա սկսած ձեր ասած նշած եւ աշխատանքի եւ սոցիալական վերջի վերջո հացի խնդիր կա, երբ մարդը տեսնում է, որ վաղը մյուս օրը իր երեխան հաց չի ունենալ ուտելու, բարձր նրան աչքերի դեմ մթագնում է, այլ ոչ մի բան չի հետաքրքրում։ Այ ինչպես անենք, որպեսի մարդիկ համոզվեն, որ ընտեղ էլ հեշտ չի, իսկ գնացածները, որոնք արդեն համոզվել են, որ հեշտ չի, փորձեն վերադառնան ու չամաչեն այդ բարդույթների վրայով, փորձեն քայլեն անցնեն։ Նախ երևաճ ասեմ, որ մեր հիմնադրամը, այսինքն փորձում է աշխատել այն մարդկանց հետ, ովքեր որ կայացել են եւ հաջողության են հասել Սփյուռքում եւ փորձում են իրենց բերել Հայաստան։ Խոսքը գնում է եւ դասական Սփյուռքի ներկայացուցիչների մասին, որպես ներդրողներ։ Այո, չէ, որպես անհատներ տեղափոխվում են այստեղ, այո, ոչ թե որպես ներդրողներ, ֆիզիկապես տեղափոխվեն Հայաստան եւ արդեն այստեղ սկսեն աշխատել, գործ աշխատանքային տեղեր ստեղծել կամ բիզնես սկսել, կամ նույնիսկ դեպքեր ունենք, երբ որ իրենց բիզնեսը մնում է արտասահմանում, բայց իրենք այնպիսի մասնակցությունների կամ այնպիսի ոլորտներում են աշխատում, որ կարող են համատեղել իրենց բիզնեսը, որ գտնում է դրսում եւ այստեղ մնալը։ Գիտեք ոնց է, փորձից ելնելով կարող եմ ասել, ես ինքս վերադարձել եմ 2010 թվականին, Ռուսաստանում ապրել եմ ավելի քան 25 տարի։ Մինչև մարդը չփորձի, շատ դժվար է իրեն համոզել չգնալ։ Փորձը այդպես է ցույց տալիս, ասես դուք չեք կարող մարդին, ինչքան ուզում եք դուք բացատրեք ոնց է, ինչ է եւ այլն, մինչև ինքը չտեսնի, չփորձի, շատ դժվար է համոզել, որ չգնա։ Հիմա գնացողների մի մասը Հայաստանից, ով որ գնացել է օրինակ Ռուսաստան, որ դուք ասում եք, որ օրենք է գործում եւ այլն, ես կասկածում եմ, որ Ռուսաստանում, ես հատուկ նշեցի Եվրոպայում եւ Միացյալ Նահանգներում, ես Ռուսաստանի անուն չտվեցի։ Այո, այդ առումով մենք Ռուսաստանի փոքր մոդելն ենք։ Այո, ուրեմն բոլորը գնացել են մի մտքով, որ մենք անպայման պետք է վերադառնանք։ Ուրեմն այն մարդկանց բավական մեծ մասը, որ ասում էր, որ մենք պետք է վերադառնանք, արդեն մոռացել են դրա մասին եւ նաև չեն զգում այդ խնդիրները եւ վտանգները, որ այսինքն հայ մնալու հետ կապված խնդիրը շատ լուրջ խնդիր է Ռուսաստանում, որը որևէ խոչընդոտ լուրջ օրինակ չի ստեղծում,
ձեզ համար։ Դուք կարող եք բավական լուրջ եւ արագ ինտեգրվել, հաջողության հասնել եւ դա էլ ավելի վտանգավոր է, քան օրինակ գտնվելը Եվրոպայում կամ մերձավոր արևելքում, որտեղ որ դուք ուզած-չուզած փորձում եք պահպանել ձեր ինքնությունը։ Հիմա մենք ինչպես ենք փորձում օգնել այն մարդկանց, որ մտածում է այդ ուղությամբ։ Նախ եւ առաջ մենք մեր կառույցի շուրջ, որը ոչ պետական եւ շահույթ չտպնդող է, արդեն հավաքել ենք մոտ 500 կայացած հայրենադարձ։ Մենք ունենք ոչակի ցանց եւ վերադարձողների թիվը շատ ավելի մեծ է, մի քանի 1000 մարդ կա, որ 20 տարվա ընթացքում վերադարձել են։ Եվ անհատապես պատրաստ եք աշխատել յուրաքանչյուրի հետ, որ դիմում է մեզ, ով որ գալիս է մեր գրասենյակ Երևանում, արդված մի 15 րոպե տրամադրում ենք, որպեսզի հասկանանք իր հոգեբանական խնդիրներից սկսած, մինչև ինչի կարիք ունի, և ճիշտ ձևով ուղղորդենք, այսինքն մենք օգտագործելով մեր ցանցը, մեր կոնտակտները և բիզնես ոլորտում և պետական կառույցների հետ, փորձում ենք մարդկանց ճիշտ տեղեկություն տրամադրել, ճիշտ մարդկանց հետ կապել, որպեսզի իրենք կարողանան ստանալ պատասխանները իրենց հուզող հարցերին, և դրանից ելնելով իրենք պետք է կամավոր այդ որոշումը կայացնեն։ Մենք չենք կարող իրենց փոխարեն այդ որոշումը կայացնել։ Հասկանալի է։ Պարոն Գալստյան, զբաղվածության կենտրոններ են ստեղծվում, հա, Հայաստանում, որպիսի մարդկանց, մենք ասում ենք, որ աշխատատեղեր եւ այլն եւ այլն։ Այ կասեք, ինչով են զբաղվում եւ ինչով կարող են աջակցել այն մարդկանց, ովքեր դեռ չեն գնացել եւ ովքեր ուզում են վերադառնալ։ Ես կարծում եմ, այդ հարցը ուղված է պարոն Թադևոսյանին եւ կխնդրեի այդ հարցին պատասխանել իհարկե պարոն Թադևոսյանին, բայց մեր կողմից, մեր հասարակական կազմակերպության, ուրեմն գործնական տեսանկյունից ես կասեմ, որ այդ օգնել վերադարձին, օգնել վերաինտեգրմանը մեր համար նշանակում է ստեղծել այնպիսի պայմաններ, որտեղ մարդը կսկսի ինքը իր մեջ մտածել, որ եթե նրան հաջողվել է հնարավորությունը ընձեռնել դուրս գալ, ապա դա իր վերջին շանսը չի։ Այսինքն ցանկացած պահի, որ դու որոշում ես կայացնում, որ ուզում ես գնաս արտասահման տուրիստ թե աշխատելու, հա, ոտդ հասավ այնտեղ, ուրեմն այնպիսի համակարգ գոյություն ունի քո երկրում, որը քեզ թույլ է տալի, որ դու միշտ մտածես, որ այդ քո վերջին շանսը չի։ Այդ դեպքում դու կունենաս վերադարձի մշտական հնարավորություն, հույսով, որ քո այդ վերադարձը գնալը քեզ պիտի հնարավորություն տա զարգացնելու ինքդ քեզ, օգտվելու եւ դրսի ծառայությունից, որոնք մատուցում են ու դու դրանցով փորձում ես կոտ տնտեսական խնդիրներ լուծել եւ օգտվես դրսից ծառայություն։ Իդեպ կարծում շատ կարեւոր բան դուք հիմա ասացիք, որովհետեւ որ մարդը զգա, որ իրոք դա վերջի շանսը չի, ավելին նա ոչ թե տարին մի անգամ կամ 2-3 տարին մի անգամ կարող է, այլ տարվա մեջ բազմաթիվ անգամ կարող է գնալ ու գալ։ Այսա շատ կարևոր է դրսում ապրող մեր հայրենակիցների։ Ինչ լսում եք։ Եթե կարելի է մի լրացում անել այդ տեսանկյունի, շատ կարևոր է, որ Եվրամիություն Հայաստան վիզաների դյուրացման համաձայնագիր արդեն ստորագրվեց, և սա հնարավորություն կտա մեր քաղաքացիներին արդեն տեղաշարժվել 90 օրվա ընթացքում տեղաշարժվել, իհարկե որոշակի կատեգորիաներ են առանձնացվել, և արդեն այն մարդիկ, ովքեր մեկնում են և համոզված են, որ վերադառնալուց հետո այլևս շանսեր չի լինի հայտնվել այդ երկրում եվրոպական, նրանք ստիպված երկար են մնում, իսկ եթե նրանց այսինքն ազատ տեղաշարժի իրավունքը ավելի է դուրս ծվում, ապա կարծում ենք, որ ցիրկուլյար միգրացիան է։ Ես համաձայն եմ, ես կարող եմ իմ փորձի վրա ասել, որ ես գրեթե ամեն տարի ընտանիքով երեխաներիս հետ դուրս եմ եկել Եվրոպա, հանգստացել եմ ու իմ մտքով անգամ չի անցել մեկ օր ավել մնալ, ասենք, որովհետև ես գիտեմ, ինձ խոչընդոտ չի ստեղծվել գնալու համար, առավել ևս հետ գալու համար։ Մի կարևոր բան էլ եմ ուզում ասել, սա բավական լուրջ խնդիր է, այսինքն ես կարող եմ ասել, որ շփվելով ավելի քան 500 հոգու հետ կարող եմ այս խնդիրը ֆիքսել։ Ուրեմն հայաստանցիները իրենք նույնպես պետք է հասկանան, որ իրենց համար շատ կարևոր է, որպեսզի հայերը վերադառնան Հայաստան։ Ինչու եմ ասում, որ էլեմենտար տաքսիստից սկսած, մինչև բարեկամները, որ գալիս ես այստեղ, սկսում են, ինչու ես եկել, ինչ ես այստեղ մոռացել, երկիր չի, գնա այստեղից, քանի ուշ չի, պետք չի նման բաներ անել, այսինքն մի կոտրեք մարդու ցանկությունը վերադառնալ։ Ճիշտ չեմ ասում, ասեք, որ այստեղ դրախտ է, այստեղ բազմաթիվ խնդիրներ կան, բայց պետք չի մարդու կոտրել իր ցանկությունը վերադառնալ եւ հասկանալ, ինչ էստեղ տեղի ունենում, չէ՞ որ ինքը կարող է այլ աչքով տեսնի եւ հասկանա եւ իր տեղը գտնի Հայաստանի մեջ։ Ես նորից եմ ասում, այդ մարդուն պետք է տանես գցես ընդեղ, ու ես ասեմ, ինչու եմ ասում, որովհետեւ ես
մի քանի օր առաջ Skype-ով խոսում էի իմ շատ մտերիմ ընկերներից մեկի հետ, որը 15 տարի է գտնվում է Եվրոպայում, հենց այս թեման բացվեց, որ հա գնալ գալ, ասաց, ճիշտն ասած, ոչ մեկ չի պատկերացնում, թե ինչ է այստեղ անցնելու, եթե ասում ենք, գոնե դրա 1/10 մասը, որևիցե մեկը պատկերացնի, կյանքում ոչ չի դնի, ոչ Եվրոպա, ոչ Միացյալ Նահանգներ. Պարոն Ավետիսյան, մի վարկյան։ Գիտեք, ես փորձեմ կարճ ասել, շատ հետաքրքիր հարցադրում է, ես պիտի շարունակեմ։ Ես կարիքների գնահատման մասին խոսեցի, այսինքն այսօր կան զբաղվածության պետական ծրագրեր, որոնք իրականացվում են, հա։ Մենք առաջնային դիտարկում ենք ռիսկ ունեցողին, դիտարկում ենք, որ անենք ամեն ինչ, որպեսզի ինտեգրվի տեղական աշխատաշուկայում, մնա երկրում, եւ դրա համար ինչ է արվում։ Պարզ հանգամանք, այսինքն թափուր աշխատատեղերը, որոնք մենք տիրապետում ենք, մենք դրանք դարձնում ենք սիմետրիկ, հրապարակում ենք ամենահնարավոր տարբեր ձևերով, որ նախ մարդը տեսնի, ով որ չունի աշխատանք, եւ հասկանա, որ այս աշխատանքը կա եւ գնա 80,000, 100,000 դրամով, սա մեկ հնարավորություն։ Երկրորդը, դուք նշեցիք, որ 2000 թափուր աշխատատեղեր բարձր տեխնոլոգիաների ոլորտում, մեկ ոլորտում ինչքան էլ շատ դինեն աշխատատեղերը, դա չի լուծում աշխատատեղի խնդիրը, չի լուծում հավասարակշռության խնդիրը, որովհետև մարդիկ ամենատարբեր մասնագիտություններն ունեն, եւ խոհարար մասնագիտությամբ մարդուն, որը որ չի կարողանում գտնել օրինակ աշխատ, նրան չես կարող առաջարկել որպես հարմար աշխատատեղ բարձր, եւ բնականաբար երկրորդը, որ հնարավորություն է, մասնագիտական ուսուցման ծրագրերն են, կարճաժամկետ, որ կոնկրետ անձին, որին չես գտնում մասնագիտությամբ, նրան, այսինքն կարիքների գնահատումից հետո գծվում է, եւ այսօր է այդպես, եւ վաղը ավելի է զարգացվելու։ Օրինակ, գծվում է արտադրություն։ Այ այստեղ այսքան խոսում ենք աշխատատեղերից, այսքան խոսում ենք, որովհետեւ միևնույն է, ամենամեծ աշխատատեղերը աշխարհում ապահովում է արտադրությունը։ Արտադրության մասին մտածում են այս երկրում ընդհանրապես։ Իհարկե մտածում են, եւ կա նաեւ քաղաքականություն եւ դրա համար լիազորված մարմին, էկոնոմիկայի նախարարությունը եւ նաեւ շուտով կընդունվի եւ մշակված է Հայաստանի զարգացման հեռանկարային ծրագիրը մինչեւ 2025 թվականի մասին, եւ այդ ծրագիրը տեղադրված է նաեւ լիազոր մարմնի պաշտոնական կայքերում, կարող եք ինքներդ էլ ծանոթանալ, այդտեղ ամբողջությամբ արդյունաբերական քաղաքականությունն է, ամբողջությամբ մակրոտնտեսական քաղաքականությունն է։ Առաջի արդյունաբերական հիմնարկը երբ կբացվի Հայաստանում ըստ այդ ծրագրի։ Ես այդ հարցին բնականաբար չեմ կարող պատասխանել, որովհետեւ ես ներկայացնում եմ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը։ Մեր խնդիրը եղած թափուր աշխատատեղերը արդյունավետ կերպով համալրելն է ըստ առաջնահերթությունների, այսինքն նախ եւ առաջ այն մարդկանցով, ովքեր ունեն սոցիալական բարդ խնդիրներ, ովքեր ունեն նաեւ միգրացիոն բարձր ռիսկ։ Այստեղ այդ քարտեզի գծումը կամ նրա անհատական ծրագրի գծումը ինքնանպատակ չի, պետությունը ծախսում է պետական բյուջեից բավականին գումարներ, եւ կարևոր է, որ քայլ առ քայլ բարձրացվի հասցեականությունն ու արդյունավետությունը, ինչ այսօր արվում է։ Այսինքն մարդը ինչ խնդիր ունի։ Ունի խնդիր աշխատատեղ չունի, չկա համապատասխան թափուր աշխատատեղ։ Ինքը բարձր տեխնոլոգիաների մասնագետ չի։ Ինքը կոնկրետ, ասենք, զոդող է կամ խոհարար։ Իր տարածքում չկա այդ թափուր աշխատատեղը։ Մտածում ես նրան վերամասնագի, խորթակցելով նրա հետ, նրա կարիքները գնահատելով, գործատուների հետ հարթակ ստեղծելով եւ կոնկրետ գործատուների հետ նրան, բայց եթե վերջում պարզվում է, որ անձը վերջնական որոշում է կայացել, այստեղ վրայի հասնում արդեն այն խնդիրը, որ թե որ երկիր է գնում, ինչպիսի պայմաններ կան, նրան խորհրդատվություն, ինֆորմացիա տալը, որտեղ անձ ինչքան էլ հզոր լինի իր ինֆորմացիոն ռեսուրսով, կապերով, չի կարող ավելի հզոր լինել, քան պետությունը, որ ունի դիվանագիտական ներկայացուցիչներ, ունի պետական կառույցներ, մասնագետներ, մասնագիտացված կազմակերպություններ, եւ այստեղ շնորհակալություն, հասկանալի է, Տիկին Մանասյան։ Մենք արդեն ավարտում ենք, խնդրում եմ մի քիչ ժամանակ արդեն անցել է։ Կփորձեմ ավելի կարճ լինել։ Ես ուրեմն շատ մտահոգվեցի, երբ որ դուք ասեցիք տանենք, գցենք այնտեղ։ Այդ նշանակում է, որ մարդը, այո, գցենք եվրոպական այդ երկիրը, անցնի դժողքի միջով, որ հասկանա, որ դա վատ է։ Պարոն Մարասլյանն էլ ասեց, ասեք, բերեք ռոպագանդա չանենք, որ այնտեղ լավ է, ինչի ես հետ եկել եւ այլն։ Ուրեմն սա հոգեբանության ոլորտից է։ Ես կարծում եմ, որ հայ մարդը ողջախոհ մարդ է եւ նրա վարքագիծը ռացիոնալ է։
Եվ ամեն մեկը որոշում կայացնելիս այս կամ այն համադրության մեջ այնուամենայնիվ նայում է իր երկրում առաջարկված պայմանները այլ երկրներում այն տեղեկատվության վրա, ինչին որ ինքը տիրապետում է, այլ բան, որ դա լիարժեք չի, որ թեր արժեքավորում է երկրի հնարավորությունները, հավելյալ արժեքները հաղորդում այլ երկրների հնարավորություններին, այդուհանդերձ մենք պետք է մի քիչ ավելի ընդլայնենք այն ծրագրերը, որոնք որ իրականացնում է եւ սոցապնախարարությունը եւ միգրացիայի պետական ծառայությունը, դրանք շատ արժեքավոր են եւ մասնավոր կառույցները, հասարակական կառույցները տարբեր ձեռնարկումներ են անում, սա կաթիլներ են ծովում։ Մեր երկիրը շատ ավելի լուրջ բանի պետք ունի եւ ես պիտի հետ դառնամ մրցունակություն բառին, որը որ պարոն Գալստյան հնչեցրեց, Երկրի մրցունակությունը գալիս է բիզնես միջավայրից։ Դուք ասում եք արդյունաբերական քաղաքականություն, այն կերպ, ինչ կերպ, որ մեր երկրի կառավարությունը մշակել է արդյունաբերական քաղաքականությունը, դա ոչ միշտ է նշանակում հենց արդյունաբերություն, ասեմ ավելին, թեև կան գերակա ճյուղեր արդեն որոշարկված, դրանց համար ներդրումներ են հարկավոր, մենք այդ ներդրումների հնարավորությունները չունենք, անընդհատ վարկային ռեսուրսները ավելացնելով մենք նաև ավելացնում ենք պարտքը, հետևաբար նաև բեռը դրա վերադարձման ծանրությունը, մենք պիտի մտածենք իսկապես օտար երկրա ուղագի ներդրումների մասին, ավելի շատ ներդրողներ բերելու, մենք պիտի մտածենք մարդկանց վերաինտագրելու համար նպաստավոր պայմաններ ստեղծելու, այն ինչ որ պարոն Մարասլյանն ասում է 500 օկին կամ սիրացիները, որոնք որ գալիս են եւ այստեղ բիզնես են դնում, արտոնյալ պայմաններ են առաջարկում, նրանց համար վարկային ռեսուրսներ են առաջարկվել 5-6% տարեկան, ինչը եւ որ մեր ոչ մի բանկը չի առաջարկում։ Իգին Մանասյան, գիտեք, մենք որ ոչ առաջինն ենք այս աշխարհի, այս երկրագնդի վրա, ոչ վերջինը, կարելի է ուսումնասիրել, չէ՞ որ կան փորձեր, որոնք ասենք ցեխից դարել են բարիզ բունի մաստով, ցեխից դարել են աշխարհի առաջատար երկիրը, լինելով մեզանից ավելի փոքր իդեպ երկիր։ Սինգապուրը օրինակ։ Օրինակ Սինգապուրը, որը 30 տարվա մեջ մեկ շնչի հաշվով համախառն ներքին արդյունքը 10 անգամ ավելացրեց, սա շատ մեծ ես դրա համար էի ասում, մենք ավարտում ենք, կներեք, գործազրկությունը շատ տարածված է երիտասարդների շրջանում եւ հատկապես երիտասարդները չպիտի կոտրվեն, սկսեն դուրս նայել, նրանց է պետք զբաղվածություն ապահովել առաջին հերթին, էլի արտոնյալ պայմաններ։ Շնորհակալություն, ես պարզապես մեր հեռուստադիտողներին ուզում եմ ասել, որ իհարկե այստեղ դրախտ չի, իհարկե շատ գործ կա անելու, բայց ավելի շատ կա, մենք մինչեւ հիմա ավելի շատ ընդհանրապես խոսում ենք, ֆիքսում ենք այն ինչ որ կա, քան անում ենք նրա համար, որպիսի կանխենք արտագաղթը կամ գոնե ավելացնենք, հա, պակասացնենք եւ ավելացնենք ներգաղթը։ Ես կարծում եմ, որ նման հաղորդումներով կփորձենք ինֆորմացիա տրամադրել, տեղեկատվություն տրամադրել, թե մեր բնակության Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, թե մեր Սփյուռքահայ հարազատներին, որպիսի ինչ որ մի պա, երբ այնուամենայնիվ կգտնեն, որ այստեղ դժոխք չի, սովորական երկիր է, որը ամենազարգացածը չի, որ եւ կարելի է գալ աշխատել ու զարգացնել այնպես, ինչպես զարգացրել են այլ երկրներ։ Շնորհակալություն։